Վերջերս հանրային սննդի կազմակերպություններից մեկում խնջույքի մասնակիցների մոտ առաջացել էին աղիքային վարակներին բնորոշ գանգատներ, որոնցից մի քանիսն էլ դիմել էին բժշկական օգնության։ Արձանագրված դեպքի պատճառը հետևանքային կապերը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկվել էին միջոցառումներ, որոնք զուգորդվել էին նաև լաբորատոր հետազոտություններով, հայտնում է առողջապահության նախարարության մամուլի ծառայությունը։ Լաբորատոր հետազոտության արդյունքների համաձայն նույն կազմակերպությունից վերցված սննդամթերքից մեկի նմուշում, ինչպես նաև խոհանոցի աշխատակցի մոտ հայտնաբերվել է սալմոնելլայի մանրէ։ Լաբորատոր հետազոտությունների արդյունքում շեղումներ են հայտնաբերվել նաև շրջակա միջավայրի մակերեսներից վերցված լվացուկներում, նշվում է գերատեսչության հաղորդագրության մեջ։ Հարկ է փաստել, որ հիվանդների կենսանմուշների լաբորատոր հետազոտություններում ևս հաստատվել է սալմոնելա հիվանդությունը։ Հիշեցնենք, որ առողջապահության նախարարությունն ավելի վաղ հայտնել է, որ հունիսի 11-ին ահազանգ է ստացվել այն մասին, որ աղիքային վարակներին բնորոշ գանգատներով 4 քաղաքացի դիմել են նոր ինֆեկցիոն հիվանդանոց։ Անմիջապես ձեռնարկված աշխատանքների արդյունքում պարզվել է, որ հիվանդները մասնակցել են ընդհանուր միջոցառման։ Հիվանդներից վերցվել են կենսանմուշներ լաբորատոր հետազոտությունների համար։ Հայկական ԶԼՄ-ների հաղորդմամբ դեպքը գրանցվել է Ծիրանի ռեստորանում տեղի ունեցած հարսանեկան միջոցառումից հետո։ Նշվում է նաև, որ թունավորվածների թիվն ավելի մեծ է։ Ավելի վաղ MVG Hospitality ընկերության հասարակայնության հետ կապերի մենեջեր Աննա Սալոմեն Նովոսի Արմենիա գործակալությանն ասել է, որ Ծիրանի ռեստորանային համալիրը չի հրաժարվում պատասխանատվությունից և պատրաստ է փոխհատուցել տուժածների անալիզների և բուժման ծախսերը, եթե ապացուցվի, որ տուժածները թունավորվել է ռեստորանի ուտելիքից։ Նշենք, որ Ծիրանի ռեստորանային համալիրը պատկանում է MVG Hospitality ընկերությանը։